Հանգեցրական կապված խափան միջոցի ընդդրության եւ դրա հիմքով նաեւ սահմանափակում կիրառելու հարցին, այդ հարցին բազմաթիվ անգամ առիթ ունեցել են կանրադառնալու, կրկնելու անհրաժեշտություն չեմ տեսնում։ Ընդամենը մեկ արձանագրում ներկայացված միջնորդության կից, ներկայացված հաստատիղից, ամենայն դեպս ընթարկմանություն ինչ որ ներկայացվել է դատարանին, հետևում է, որ այդ նստաշրջանը կարող է անցկացվել նաև հիբրիդային եղանակով։ Սա այդ թվում նաև ոչ միայն այն պատճառաբանությամբ, որ նախագահի հարցին նաև անմիջական մասնակցության հիմնավորելու հետ կապված, ինչ վերաբերում է առհասարակ թույլ տվությանը, կրկնեմ հարգելի դատարան, դրան արդեն իսկ դատարանն առաջադարձել է բազմաթիվ անգամ եւ որոշում կայացրել։ Չեմ կարծում, որ դատարանին ներկայացվել է այնպիսի մի հանգամանք, որը հնարավորություն կտա իր որոշումը փոխելու, իսկ այս ներկայացրած երկրորդ հանգամանքը կրկնում եմ, այդ թվում նաև։